ընթերցենք առաջին գորընթացի 10-րդ գլխի 25-ից 28 խոսքերը այն ամենը ինչ մսի շուկայում վաճառվում է քերեք առանց խղճմտանկի պատճառով որևէ բան հարցնելու որովհետև երկիրն ու նրա ողջ լիությունը ծiroշն են եթե անհավատներից մեկը ձեզ կանչի դուք էլ ցանկանակ գնալ ամ, ամեն բանը ինչ որ ձեր առաջ դրվի քերեք առանց խղճմտանկի պատճառով որևէ բան հարցնելու բայց եթե մեկը ասի ձեզ դա կուրքին զոհաբերած միsem մի керек այն պատճառով, որ ձեզ հայտնեց եւ խղճմտանկի պատճառով։ Հարցը ինչու՞ է կայանում, Ռայսիա քույրը խնդրում է ողնաբանել այս հատվածը։ Բմ, Շատ լավ։ Ինչ է Պողոս Արաքյալը փոխանցում եւ ինչ է Աստված փոխանցում մեզ Պողոս Արաքյալի միջոցով։ Կանևոր այս խոսքերը Սուրբ ոգով ներշնչված խոսքեր են եւ տեղ են գտել Աստվածաշնչում, դրանք իրենց հատուկ նշանակությունը ունեն հավատացյալների համար։ Խոսքը այստեղ՝ Կուրքին զոհաբերված Մեսիա մասին է։ Որոս առակյալը սովորեցնում է, որ չկա այդպիսի միս, չկա այդպիսի կերակուր, որը ինքը իրենով pigs լինի։ I think and so uresnu mer vor 5 katakaranin arkelknera, ais inch mi gerek, ain inch mi gerek, ais misə qarəli, ain misə çi qarəli, ais pisi keragur qarəli, ain pisi çi qarəli, aisor ayləvs kristonyaneri kyanqum chen gortsum. Korinthosə hetanosakan khagaker yev hetanosakan khagaki msi shukayum մասավաճարի մոտ կարող եք պատկերացնել թե ինչպես էին վաճառվում որոնք գրիաների համար անումակուր էին առավել եւս մասավաճարի մոտ վաճառվում էին մսեր որոնք բերվում էին տաճարներից եւ տաճարերում զոհաբերություն արած կենդանների մսերը վաճառվում էին մասավաճարի մոտ եւ Պողոս Ռակիալն ասում է անգիստ կարող եք մսավաճառի մոտից միսը առնել առանց որևէ բան հարցնելու այսինքն չեք հարցնում սա զոհաբերվածի միս է թե զոհաբերվածի միս չէ հังիստ ուտում եք նայev եթե հյուր եք գնում մի բան դնում են ձեր արջև առանց հարցնելու առանց ճշտելու կարող եք ուտել գոհանալ տիրոջից եւ ուտել որովհետեւ միսը ինքնին անկամ կուրքերին զոհաբերված միսը ինքնին ձեզ չի կարող վնասել։ Բայց ինչը կարող է վնասել։ Հա, վերջին հատվածում հետեւյալ խորդն է դրվում, բայց եթե դուք ասեն, որ սա զոհաբերվածի միս է, ոչ թե միսն է ձեզ վնասելու, այլ որ դուք իմանալով որ դա զոհաբերվածի միս է ուտեք, մյուսների համար գայթակղություն եք դառնալու, այսինքն իրենք իմանալով որ դուք հավատացյալ քրիստոնյա եք, քրիստոսի աշակերտներ եւ ուտում եք զոհաբերվածի միսը, ոչ թե միսն է ձեզ վնասելու, ոչ թե անեծքի տակ եկննելու, որովհետեւ կորքին զոհաբերված կերակ, այլ գայթակղություն եք դառնալու ինչ իմաստով, որ մարդիկ մտածեն, որ եթե այս Քրիստոսի աշակերտը զոհաբերվացի միսը ուտում է, ուրեմն զոհաբերությունը ընդունելի է Աստծո։ Այսինքն ինքը, կարծես քրիստոնյան, երբ որ իմանալով ուտում է այդ միսը, ինքը մյուսների համար դառնում է այս զոհաբերությունը ընդունող մեկը։ Եվ միայն դրա համար Պոսի Արաքյալն ասում է, որ եթե ես իմ ուտելով, իմ ստելով գայթակություն եմ լինելու եղբորս համար, սխալ տպավորություն եմ թողնել իմ շրջապատի մարդկանց վրա, նրանք կարծելու են, թե այս միսը, այս զոհաբերությունը ընդունելի աստուն, ես կարող եմ հավիտյան միս չուպել։ Այսինքն միսը ինքնին, անկամ կուրքերին զոհաբերած միսը ինքը իրենով ոչ մի վտանգ չի ներկայացնում քրիստոնեայի համար այլ եթե մենք իմանալով ուտենք մյուսը կարող է սխալ պատկերացում կազմել ահա կարծում եմ ուտել եւ ջյութելու մասին այսքանը հստակեր եւ հասկանալի